Պամբադալյան Արցախում Նիկոլ Փաշինյանի իր ելույթում հայտարություններ արեց, որ նշելով Արցախը Հայաստանի եւ վերջ։ Ձեր կարծիքով սա ինչ նպատակներ ուներ եւ արդյոք այն իր ինչ մեսիջներ հաղորդեց եւ ինչ կարող ենք սպասել ելույթից հետո։ Վարչապետը Արցախ Ստեփանակերտում ելույթ ունենալով նա երկու հիմնական թեմաների վրա անդրադարձավ, ավելի ճիշտ կարող ենք ասել երեք բաժին, բայց երկու թեմա, մեկը 2050 թվականին ցուցանիշներն էր, որ ինքը հարաբերակեց, երկրորդը Ղարաբաղի հետ կապված այդ խնդիրներն էին, ինչ վերաբերում են հարցին, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, իհարկե Արցախի մասնագետները, փորձագետները ավելի մանրամասն դրան կանդրադառնան, որովհետեւ շատերը նշում են, որ դա հակասության մեջ է մտնում նախորդ տարվա վարչապետային հայտարարությանը, որ Արցախը որպես ինքնուրույն սուբյեկտ պետք է մասնակցի բանակցային գործընթացին, եւ եթե ստացվում է, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, բնականաբար Հայաստանը պետք է մասնակցի այդ բանակցային գործընթացին, եւ Արցախը այնտեղ անելիք չունի, որովհետեւ չի կարող Հայաստանը մասնակցի եւ Հայաստանի մի մասը նույնպես մասնակցի։ Այստեղ հակասություններ կան, բայց ենթադրում ենք, որ այդ հայտարարությունը ոչ թե գործողությունների ուղենիշ էր արտգործնախարարության համար կամ ինչ որ այլ պետական քաղաքականության այլ մարմինների համար, այլ դա անցնում ենք որպես հանրավակում հնչեցած մի տեսակետ, որը ասվելու համար զգայական հողը, զգայական այնտեղ հավաքված մարդկանց զգայական ցանկություններին բավարարելու համար եւ ոչ ավել։ Նիկոլ Փաշինյանը խոսեց 2050 թվականի ծրագրերի մասին, բայց չխոսեց ներկայի ժողովրդի կյանքի փոփոխությունների մասին։ Ինչու, ինչներ պատճառը, արդյոք նա տեսանելի ոչինչ չի տեսնում կամ դեռևս պատրաստ որևէ բան չկա ասելու։ Դա ամենահետաքրքիր քայլերից մեկն էր, PR տեխնոլոգիաներից մեկն էր, որ փորձեց կիրառել վարչապետը եւ կիրառեց։ Ինչու՞ էր դրա իմաստը, երբ որ 2050 թվականին բազմաթիվ ցուցանիշներ բերվեց։ Անցյալ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո հասարակության մոտ բավականին լայն սպասումներ եւ ակնկալիքներ կան այս իշխանությունից, եւ այս տարվա աշտանը մոտապես լարանում է 1.5 տարին, ինչ գործող վարչապետը վարչապետ է, եւ պետք է արդեն հաշվետվություն ներկայացնել։ Բերենք մի 1-2 օրինակ։ Մասնավորապես նա նշում էր, որ եթե հանրապետականները ազգային ժողովում չլեն, ապա ներդրողները հերթ են կանգնելու, բազմաթիվ ներդրումներ կլեն, բյուջեն 800-ից 900 միլիոն դոլարով մեկ տարվա ընթացքում կավելացնեն եւ այլն։ Դեկտեմբերի 9-ից հանրապետականները ազգային ժողովում չեն եւ աշտանը արդեն մոտ 9-10 ամիս կլին, ինչը արդեն հանրապետականները ազգային ժողովում չեն, բայց ներդրումներ չկան եւ չկան խոշոր ձեռնարկությունները բացված կամ հիմնարկերքը, որ կատարվել է միակ ձեռնարկությունը, որին մասնակցեց վարչապետը, դա հայտնի բաների են ձեռնարկություններ, որի ղեկավարն ի դեպ երկու օր հետո կալանավորեցին, հետո նորից ազատ արձակեցին այդ գյուղ մթերքի հետ կապված, բայց ներդրումներ չկան եւ պետք է հաշվետվություն ներկայացնեին։ Ավելին, երկրորդ նախագահան լրատվամիջոցներից մեկին տված իր հարցազրույցում նշեց, որ ինքը պատրաստվում է աշտանը աջակցել այս իշխանություններից դժգոհ զանգվածներին, եւ բնականաբար, երբ որ կան դժգոհ զանգվածներ, իսկ մենք դրա այդ գործոնը բազմիցս տեսել ենք, այդ ջեվան տեսանք, այլտեղ տեսանք, երբ որ մարդիկ ասում են, ցույց տվեք մեզ արդյունք, դուք արդեն 1.5 տարի իշխանություն եք, միաժամանակ երկրորդ նախագահը նշում է, որ պետք է աջակցել խմբերին, եւ ահա վարչապետը որոշեց այս հաշվետվությունը, որ նա պետք է աշտանտար փոխարինել այլ ուրեմն գործոնով, եւ երկու գործոն առաջ քաշեց։ Մասնավորապես նա խոսեց ինչ որ մի գաղտնի փաստաթղթի մասին, որը 2014 թվականին է գրվել եւ նա ներկայացնում է այդ փաստաթուղթը համաձայն, որի պետական բոլոր մարմինները, փաստորեն ինստիտուտները զրոյական իրավիճակում են գտնվում, իսկ հասկանալ է զրոյական իրավիճակում դու ոչինչ չես կարողանել։ Եվ երկրորդը PR տեխնոլոգիան կիրառեց, նա աշտանը ակնկալվող այդ հաշվետվությունը ժամանակի մեջ հետաձգեց 31 տարով մինչև 2050 թիվ, տարբեր ցուցանիշներ բերեց, որի քննարկելը անիմաստ է։ Խնդիրը որն էր, այ աշտանը պետք է հաշվետվություն տա, իսկ դրա փոխարեն ինքը փորձ կատարեց այդ հաշվետվությունը հետաձգել 31 տարով, հասկանալով, որ 31 տարի հետո ոչ ոք չի հիշելու, թե 2019 թվականի օգոստոսի 5-ին Ստեփանակերտում ինչ ասել կամ ինչ չի ասել, որտեղ դժվար թե դուք հիմա ինչ-որ մեկը հիշի, թե 31 տարի առաջ Հայաստանում որ ղեկավարը ինչ խոսում
կոստումեր տալիս։ Այս էր ամբողջի նպատակը այս PR գործողությունների, ոչ թե աշնանը հաշվետվություն տալ, ինչն արդեն պարտավորել, այլ փորձել հետաձգել այդ հաշվետվության գործընթացը մինչև 2050 թիվ։ Իհարկե նշելով, որ գիտեք, ինչ փաստաթուղթ է տամբերել և որով պարզել է, որ պետական ինստիտուտները փաստորեն չեն գործում։ Ի դեպ նշենք, որ նա վարչապետը նշեց, որ դա գաղտնի փաստաթուղթ է, իսկ ինչ իրավաբաններ ավելի ճիշտ կասեմ, բայց գաղտնի փաստաթղթի բովանդակության ապագաղտնիացումը դա մասնավորապես խնդիրներ է ծնում քրեական օրենսգրքի հետ, որովհետև ոչ ոք իրավունք չունի գաղտնի փաստաթղթի բովանդակությունը ապագաղտնիացնել։ Դու պարտավոր ես ամբողջ փաստաթուղթ ապագաղտնիացնել և հրապարակել, եթե չես ապագաղտնիացնում, իրավունք չունես բովանդակությանը գաղտնիացնել, որովհետև նույն ձևի դու կարող ես վերցնել և ասել, որ բանակի վերաբերյալ կա գաղտնի մի փաստաթուղթ և բովանդակությունը պատմել, դա պետական գաղտնիքի հրապարակում է կոչվում։ Այսինքն վարչապետը Ստեփանակերտյան ելույթ է 2050 թվականը հիմնական կատարում է դրա համար փորձել հետաձգել աշնանը իրենց սպասվող այդ հաշվետվությունը և ակնկալիքները, ժողովրդին հասկանալով, որ աշնանը ինձ մի պահանջեք հաշվետվություն։ Պարոն Բադալյան, նշեցիք, որ սա PR մի ծրագիր էր վարչապետի կողմից, արդյոք վարչապետը այդ ձևով փորձում է խուսափել իր պարտականությունից կամ այն խոստումներից, որ մեկ տարի առաջ հնչեցրել էր հենց հեղափոխության բեմահարթակից։ Ոչ թե փորձում են խոսապել իր պարտականությունից, այլ այդ խոստումներից է փորձում խոսապել, որտեղ արդեն տարուկես է ինչն է վարչապետը և պետք էր որ ցույց տալ ինչ-որ կոնկրետ նյութական գործոն։ Մասնավորապես առնվազն նա պետք է ցույց տար այն ներդրումները, գոնե այդ ներդրումների մեկնարկը, որ հա այս գործոնները, դա խանգարում է շատ մեծ մի գործոն, այն է, որ այս իշխանությունը չունի զարգացման վեկտոր, նա ցույց չի տալ, թե Հայաստանը 5-10 տարի հետո ինչպիսի պետություն է լինելու, մասնավորապես արտաքին քաղաքականության հայեցակարգեր չկա, չկա տնտեսության զարգացման հայեցակարգը, վարչապետը նշում է, որ պետք է զարգանա ՏՏ, հա, տեղեկատվական տեխնոլոգիաները, գյուղատնտեսությունը, туриզմը եւ այլն, եւ արդյունաբերություն, բայց արդյունաբերությունը բազմաթիվ ճյուղեր ունի, օրինակ Հայաստանը քիմիական արդյունաբերություն, ինչ որ կար խորհրդային Հայաստանում, պետք է զարգանա, թե չպետք է զարգանա, այսինքն պետք է հստակ հայեցակարգ, ոչ թե 31 տարի հետո, որտեղ ոչ մեկ մարդիկ չեն ապրում 31 տարի հետո ինչ-որ գործով, նրանք ուզում են կոնկրետ, հա, 6 ամիս հետո, մի տարի հետո տեսնել ինչ-որ փոփոխություն, բայց այս իշխանությունը հենց խնդիրը դառնում է, որ չունի երկրի ներքին և արտաքին քաղաքականության և ոչ մի ոլորտի վերաբերյալ որևիցե հայեցակարգ, տնտեսության զարգացման հայեցակարգ, գյուղատնտեսության զարգացման հայեցակարգ, կրթության, գիտության, առողջապահության, սոցիալական քաղաքականության, դատաիրավական բարեփոխումների հայեցակարգ, թիմ արմիների զարգացման հայեցակարգ, հարկային, մաքսային և այլ օրենքների ձեռնարկությունների զարգացման, այսինքն առանձին անգամ մանր ճյուղերի հայեցակարգ չունի, դրանից բխող ծրագրեր չունի, դրանից բխող օրենքներ չունի։ Որտեղ երբ որ դուք ուշադրի դիտեք, կտեսնենք, որ այս ընթացքում դեկտեմբերինից մինչև հիմա երկու ասեն կարևոր օրենք է հայեցակարգայինը ընդունվել, ընդամենը երկու, դա կառավարության ծրագիրն էր, որ արշուտ նման է կենացների, և երկրորդը հարկային այս օրենսգիրքն է, որ ընդունվել է, և դրա մասին ալևս չեմ խոսում, ուրիշ որևիցե հեռանակար, այսինքն առնվազն գոնե 5 տարվա կատարվածքով որևիցե ավելի կոնկրետ հայեցակարգ, որովհետև բնակավարի վերաբերյալ չկա։ Եվ եթե չկա այդ հայեցակարգը, բնականաբար դու չես կարող ինչ-որ գործողություն իրականացնել, որովհետև ընդհանրապես գործողություն իրականացնում է, որ դու նախապես հայեցակարգ ես մշակում, հետո ծրագիրն ես մշակում, ծրագրից բխող օրենքի նախագծերն ես բերում, դա իրականացնում ես, նաև արտաքին ակտիվ քաղաքականություն ես իրականացնում տարբեր երկրների հետ, նրանց գործարար շրջանակներին փորձում ես ներգրավել քո այդ ծրագրերի մեջ, բայց նրանք պետք է տեսնեն, թե ինչպիսի ծրագրեր և տնտեսության որ ճյուղերն են զարգանում, այդտեղ ինչ օրենքներ են փոխվելու, որպեսզի տեսնեն, իրենք շահ ունենալու են, թե չեն ունենալու։ Որտեղ ինչքան էլ վարչապետը Ստեփանակերտում նշի, թե Թուրքիայի կապիտալը ազգություն ճանաչում է և նրանք ներդրումներ են անում, ի դեպ որոշ ներդրումներ նախկին իշխանության ժամանակ են արել։ Այնուամենայնիվ կապիտալը չի ճանաչում ազգություն, կապիտալը ճանաչում է ձեռնտու է այդտեղ բիզնես անելը, ինքը կգա, ձեռնտու չի, չի գա, անկախնայինս նա ամերիկահայ է, ռուսահայ է, թե ֆրանսահայ է, դա նշանակություն չունի, և ընդհանրապես կապիտալ ուզում է ամերիկայից չլինի, ասենք բրիտանացի լինի, չինացի լինի և այլն, կա ներդրում, հստակ ծրագիր կգա, չէ՞, չէ, բայց վարչապետը դա չի ներկայացնում,
ինքը բոլորից մեծ հրաժարվել է, բոլոր հայեցակարգերից հրաժարվել է, գալիս է հաշտության ժամանակը և ինքը փորձում է հեռացնել, ոթե ես շատ եմ տեսել տարբեր լրատվամիջոցներում, արդեն սկսում են քննարկել, հա, այդ 20-50-ի ծրագրերը, այդ 15 միլիոն տուրիստ մենք ունենք, թե չենք ունենա և այլն, գիտեք ինչ, այդ հարցերը կարելի են, այդ հարցերը կարելի են դադարել 2051 թվականին, այդ որ ժամանակը կլինի, ժամանակը քննարկենք, հիմա ուղղակի անիմաստ է դա քննարկելը։ Դա մա չենք անդադարնա որևէ ցուցիչի այդ 20-50 թվականին եւ ընդհանրապես պետք չի գնալ դեպի այդ թվականների քննարկումները, քննարկեն կոնկրետ աշտանա սպասվելիք ինչ որ գործողություններ, վարչապետի հնարավոր հաշվետվությունը ինչ արել, ոչ թե այն փաստերով, որ ինքը սիրում է 100 փաստ վերեց, որ չգիտեմ գազալցականերում զուգարաններն եմ ակտրալ կամ այս ինչ մի տեղ այս արել, այ կոնկրետ քանի աշխատատեղ է բացվել, ոչ թե 51000, որ ինքը նշում է, առանց հիմնավորելու կոնկրետ նշելու, թե դա իրականում 51000 է, թե դա 11000 է, ուղղակի վարչապետը 51000 է ներկայացնում, որտեղ ոչ մեկ մինչև հիմա դեռևս կոնկրետ ձեռնարկությունների ուրեմն թվերով, գործոններով չի անդրադարձել այդ հարցին, թե կոնկրետ որտեղ կանի ձեռնարկությունը բացվել։ Որոշ տվյալներով իրականության դա չեմ պատասխանում, բայց պետք է կոնկրետ անդրադառնալ առաջիկա ժամանակահատվածում։ Նաև վարչապետը պարբերաբար իր Facebook-յան էջում ուղիղ եթերներով, ինչպես նաև հրապարակումներով հանդես է գալիս, որ այ այսքան, այսինչ տարվա համեմատ, այսինչ տոկոսով ավելացել է մեր տնտեսությունը կամ այսինչ ներդրումն է կատարվել, ապա դա որտեղից է լինում, երբ որ մենք առարկա որևէ բան չենք տեսնում կամ ազգը չի տեսնում։ Գիտեք, դա շատ տարածված տեխնոլոգիա է, որը կարող հատկապես զարգացման հասավ երրորդ նախագահի ժամանակ, երբ որ փաստաթղթերով ամեն ինչ լավ էր, բայց իրական կյանքում ամբողջովին ուրիշ էր։ Վիճակագրական այդ տվյալները, երբ որ վարչապետը ներկայացնում, նույն այդ տվյալները նաև այլ գործիչներն փորձագետներ են ներկայացնում և նրանք նշում են, որ չնայած վարչապետը նշում էր, որ հա գործազրկություն նախատությունը պետք է վերանա և բազմաթիվ ուրեմն այլ դրական ու գործերի մասին նշում, բայց տնտեսական փորձագետներ նշում են, որ առաջին կիսամյակում գործազրկությունը ավելացել է, արտաքին առևտրի շրջանառությունը գրեթե զրոյական մակարդակ է, որը ցուցանիշներում մանկում ունեցել, այսինքն գիտեք ինչ, պետք չի հավատալ այդ վիճակագրական տվյալներին, առավելևս մի մոռացեք, վիճակագրական ծառայությունը դա վարչապետի կողմից այնպես մի ծառայություն է, որը ղեկավարին վարչապետն է նշանակում և այն մարդն է, ի դեպ այս պայդրության վիճվարության ղեկավարը, որը նախկինում հենց նույն վարչապետի կողմից քննադատության էր ենթարկում տարբեր թվեր հրապարակելու համար, հիմա այդ նույն տեխնոլոգիան, ինչ որ անում էր երրորդ նախագահ, նույն տեխնոլոգիան իրականացնում է գործող վարչապետը, բերելով այդ ուրեմն տարբեր վիճակագրական տվյալներ, խնդիրը նա չէ, դա ճիշտ է, թե սխալ է, խնդիրն այն է, որ առարկական ոչինչ չեք տեսնում կոնկրետ, քանի ձեռնարկություն է բացվել, նոր ձեռնարկություն, զրոից քանի ձեռնարկություն է ստեղծվել, զրո, իսկ դա նշանակում է, որ այդ վիճակագրության տվյալները ինչ պետք է տվել է իրական կյանքին, սա մեկ և երկրորդ, որոշ դեպքերում վարչապետի բերած վիճակագրական տվյալները և այլ երկրների վիճակագրական տվյալի մեջ հակասություն են մտնում, մասնավորապես վարչապետը նշում էր, որ այս տարի առաջին կիսամյակում այդ Facebook-յան էջում նշեց, որ արտագաղթի և ներգաղթի միջև հա մեծ տարբերություն չկա, բայց միաժամանակ Ռուսաստանի ծառայությունները վերլուծական կենտրոնը նշեցին, որ այս տարի Ռուսաստան արտագաղթողների թիվը 2.5 անգամ ավելացել է Հայաստանից համեմատությամբ համար անցյալ տարվա առաջին ուրեմն այդ ժամանակահատվածին, այնպես որ այդ վիճակագրական ծառայությունը այդքան էլ լուրջ պետք է չէ, պետք չէ ընդունել, իրական կյանքում որևէ բնագավառում փոփոխություն չկա, անգամ դատաիրավական համակարգում։